Kravesksvala, Rachan Vech Zo, Vech Vira Vor, Vech Min Miat Gamer Gunchal, Vech Min Zevi Erinchal. Պատկերացրել չեմ կարողատին, գիտեմ, ես ծիծաղավ ենք ամեն ինչ ընդունում, հա խոսքի եկավ ինձանա 10 մետր հերոսները տարակալ ընջուկնես, ծովացավ մի 5 րոպե, ավելի շատ 5 րոպե չէ, մի օր պրոստ այդ 5 րոպեն ընդհանրապես պենչում էր ասկնայից։ Նա բայց լա ծիծաղը ես ինքը։ Բայց 4-րդ օրը վեր առաջ անգամ վիրավորներ եմ տեսալ, այդ տա ամենաազդեցիկն էր։ Մի հոգի էր վեր ինքը այնա շորկեից, բայց ես շալեմ իրան գույնը լրիվ կարմիր դարալ։ Մեր արդեն եկալա, ես քեցամ քմա գրալ, ինձ net բերալ, նստացրալ, գիզետը 4 հատ ասկոլկային եկալ ու ամենա փիս տեղերին, լիմինը էլի վաննինան նի եկած, վաննը կոտրած, ու ծնոտին էլ նի եկած, ստղեկին, այդ ամեն ինչ վեր, տեսամ այդ մարդին վիճակը, բայց մինա այդ մարդը զգացվումա, ոզմա կունավնցնե, դե թա ոզմա ոշանտանը, թա ինչ տարդին հասկանում չում, նե էտը խոսում երակենում, միանգամից ծրկստիանում, Ես զարմացալ, այդ մարդին ինձ միշտ գրեցամ քյմայգի մրալ բինտավ վնա կապալանք, հետո մաշինն ես ծրակեցա։ Ես նորից եկամ նի մտալ իմ բլինդաժս, որտեղ բնա պիս շխուրալալ, բայց ես վեշին պես կնայի շումը։ Մի հատ ստաֆետ կամ երկալալ, սի ծրկերս մակրումում, տստում սախ սստի արյուն, ու ես վեշին պես կամ չում, այդ բուրջում նստալում, սկսալ մտքերավ խորանալ, վեր Այդ վաղտն եմ հասկացա, որ կռվը ինչ փիսպեն է, ինչ չարիք է։ Այնա մի հատ կուճի ասկոլկա անեմ, այդ ասկոլկան վեր յորում անում, ավելի շատ կզնվում, որ ինքը ինչ հետ է եկալ, որնեք խոխոցի եշում խոխիքը, այն են խաղնիս, մի հատ անմեղ հոգիլի գիմչում տահունց բացատրիմ, երջանի կլող չունդում հինչա կատարվում, ուրած մամեք է, ուրած ծնողներ, ուրածն հետ, ուրած խաղը կա, ուրած ուտելիք կա, ուրած հետի ամեն ինչ կա, լավ ապրումն, մեկ էլ այդ սնարադը կյամա ուրած հետի։ Այդ արկաթին կտոր ամեն դինա յորուն լավ, գիտում ես որ ինչ որ մի հատ ադրբեջանցի, այդ արկաթին կտորը երակալալ, դիրալ վերղարկե ստեղ այդ խոխոցը իրա, ժողովրդին ընդհանրապես։ Դա էլի ատելություն լցնում է։ Պատերազմը կյանք է յորոնում առաջ երդին ամենաթենքը։ Մեր սախ ստեղծածն է յորոնում, մեր սրբությունն է յորոնում, Ես դի մարդ չում գինում, որ նաք հարազդատ չինի կուրցրած, հնգեր չինի կուրցրած, իսկ հինչ հատամ, մզ կոպվածություն ատամ, մոգ այդ ծավը ոժ ենք սարկալ, վեն ես կենում եշում, են մարդիկ ապրեիս էլ ուրանց գործ ընանում, դա նշանակում ավեր ուրանք շատ ուժող մարդիկ են, սաղ մարդկանց մեջ ինձ զգացվում ավեր, բացի ծավից հինչ որ տղ մի թե հուսահատությունն էլ կա, Վեր այդքան ստեղծալուն ամեն ինչը, եկան հասալ այդ մակարդակին ու մի անգամից բառից բուն իմաստով մարդկանց անա ազատությունը երկալալ։ Պատերազմը ինձ անա երկալալ ամենաթենգը, հնգերուց կյանք։ Մինչև կռվը սկսելը ինքը տեղափոխվա, ուրեն տեղափոխան ուրիշ զորամաս։ Նա ընդհատել է կապավ ուրեն հետ խոսեիս պեն, բայց վեր կռվը սկսալա, Ես ուրանդ կայց հաչում կապնվիմ, դե գյաց հաչում ինչ ուտի չում կայց հակապնվիմ, բայց հետո մի օր վեր ծանոտ մարդա եկալ հրցրալում, բա ինքն է տանկիստ, բա ինքը տանկի մեջ նարալ, թխալըն ոչում տանկը նի կծրա, ինքն է մնացալ մեջին, դե դա ինձ ասիմ է, այդ վաղթը, այդ պահին, ինձ անակ ակ ուտստիմ ինք պենա պուկ եկալ կեցալ Մինչև վիրավորվել ես մի օր առաջ, սկսա կասկածնեն ի մտնել է մեջս, վեր կարգուտը ես հինչ որ մի պեն ինենա ինձնե, տրիվոգ եք հայալ անընթատ, ուշում ես հինչ որ մի պեն պիտին է, ես հինչ որ մի պեն պիտին է, բայց ուշադրություն չում տերը լակին այն սիքյա գործնեից, վերջին դույն է, վեր մզրա շատ են հարձակվալ մեր պոստերին իրա, վեր կեցանք
գործրալ էլի տանկ ավտխալնք, ետ տրնայիս վաղթը տանկը խապանում ատվալ, սկսալա տանկին բաշտյան ինքը ուրան շարժվելը։ Կյասեմ տա տանկը ասաց պուկ հակինանի, եսը մեխանիկիս հարամանանտուվալ վեր բեն, Այդ ու արդեն կապ մտամ մեր վննրա, բայց կապ նլա կորալ տանքի խապանում են հետի։ Երկու ոգինց ոյզում ընտանին շատ ումենում ծանդր, մեկ է վննս ուժղ ծվեիս այնում, ոչ ում ասում ինձ թողեցիք ստեղ, դղան իմ հրամանատարս, կեմ Ասում, եվ է հստանչինք դա, ենք շատ են այլ մզրա տխիս։ Համարյա չհստաց տխալն մզրա մոտիկա է, այդ մինը սյասի վերկի համա արդենք լողխ ընգով է մոտիկա։ Լա վերինք ընգում պրծում, վերինք ընգում, տարակումա վղը պենը կխրնե տասում սիլդրիվ, վեջ դմպոց կա, վեջ վեջ իմպ են, ժամը չորսնա, ես մի հատ կալասկի է նստաց, մի հատ բաբո ինձ կշի մատանում։ Ու մի օր են մեր աստոլին է նստաց, իմ աղբեր կատակավ շուվացալա, գյասեմ թա ու վերին մա գլուշից էլ վեր տարակումա ռսկի մաշինը։ Մաշինը տարակումա այդ գլուշից էլը։ Ես մի անգամից ոյզում արդեն պարկիմ, ենքան այդ բենը գրվի հետևանքն է մեջ սարը մնացած։ Այդ էրկու դեպքն ամ, բայց հետո հիմնականում ցավոք սերտ էլի արցախ տրալա, դրախտ համ դժողք, երկուսը մի հատի մեջ։ Տարբեր տղիր խաղողմ զգում, տարբեր տղիր էլ ինձ զգում հունց վեր դժողքում, որտև տղիր կա, վեր կյամս պրծնում տոստում հունց հասիմ տղ, կարակ վարած համ շատ երջանիք։ Սեկտեմբերի 27-ն առավոտ ծակին, երում կացալ, տսալ, շրոմ, թրոմ, թրոմ, գիրային տա։ Լող տուսկ եկալ հասես դիմորիս վերենը կլա վնը կացած։ Նդող վնը կացալ, ամալամ է Ստեպան կերտային երատամ, շտղային երատամ, ես ինչա տիպենը Տոսա եկալը, մաշին նստած եկալը, դվերան ծուծուվալը, վլացնիլը, վայ Ստեպանակերտը վեր ընթակալ ասմա։ Կալոնա եկեմ մաշիններում, ստղաս վանը կացած եշմը, ենց էրումը բողստանունի, կնումըք եշմը, մրհարնը 25 մաշին հմբարալը, Վեր նղացալ էլ հմբարալ չի, տս 25-ը ետել, տս իշկան են եկա։ Մին որ է մինը վնարա, մի մաշին վնակացալ, էս շենում մին տրակտրիստ կա։ Դրասալա մոտ է կարսպենի մասումլի, մոտացալա թասմա։ Հայեք նեղություն կաշում է տապերը պենը վարում ասմա։ Տացերը չի մրն, ալի վաղթե ուշ մր տերիտորյան, եկաց այդ էտի ողծությունում։
Ləv pis apralıq, araş dil ləv apruş çüləli. Məngi kuprustən hısal məngi latə tığvızının toğum çın apırıq. Tağım çıxs. Xeyi qalıq çox jığurtın toğal antonantıq. Cuvar qastı yürən poxmurtun elçiyə yer qalər şörəri. Gidəsəlik tələndi, amma turnunuman, en qırıb nirinduman. Kıllalı keçəl, yazmı kesə yedikdən laqan, künən çıxındıq ben. Poxmurt elçiyə yer qalır. Eli husahat var üçün, el yazmı mır, vıq, vıq, qanıq, mıq. Mır huysu qudurçunun çıxıq. Ver xəbi dili ürək yamılığın turutunan mukmurluq bağlaqanak. Hüsav qeynimək. Veşləv otelim uzun, veşləv qeynəlim uzun. Xoxı ki, sağ sılmatinin, aşxar qısxağını ürəçin tanik nirmə hal alabri. Ya, arazına biz yez, yez, im vəlsim uzun, im tonusum uzun, im xotusun hətabrılınam uzun.